Բարի երեկո հերոստատի տողբարեկամներ, Արցախի հանրային հերոստատեսության եթերում սիրով ողջունում ենք ձեզ ողջույն Արցախ հերոստանախագծի շրջանակում։ Այսօր փետրվարի 27-ն աշխատանքային շաբաթվա մեկնարկը տրված է, վայելում ենք ծվրան վերջին օրերը, իսկ առջևում գարնան հետ կապված նոր եւ լուսավոր ակնկալիքներն են։ Փետրվարը հայերիս համար որքան պայքարի, ըմբոստության եւ միասնականության ամիս է, նույնքան էլ ցավոք կսկից ունի իր մեջ պահած։ Նույն 88-ի փետրվարյան վերջին օրերը սևով ներկվեցին։ Արցախյան շարժումն արդեն սկիզբ էր առել, իսկ թշնամու նենգությամբ եւ ոչիրով լեցուն արձագանքը երկար սպասեցնել չտվեց։ Սումգայիթում սկսվեց ազգային բնաջնջումը։ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը ընկած ժամանակահատվածում Սումգայիթում հայ ազգի դեմ իրականացրած անմարդկային դաժանությունների, հանցագործությունների եւ կոտորածի նպատակն էր կանխել Արցախյան շարժումը, հայերին ահաբեկելով նոր արյունահեղ գործողությունների հեռանկարով, կանխել Արցախյան ազատագրական պայքարի տարածումը։ Սումգայիթում կրքերը բորբոքելու համար օգտագործվել են ստահոտ լուրեր, իբր Հայաստանում զանգվածաբար սպանում են ադրբեջանցիներին, թալանում նրանց ունեցվածքը եւ այլն։ Երեք օր շարունակվող սպանդի արդյունքները զարհուրել էին, ջարդարարների գործողությունները անօրինական դաժան։ ԽՍՀՄ պաշտոնական տվյալներով մի քանի տասնյակ, իսկ ոչ պաշտոնական 1000-ից ավել սպանվածներ, որոնց մեծ մասը խոշտանգումներից եւ կտտանքներից հետո ողջակիցված հազարավոր վիրավորներ, հարյուրավոր բռնաբարվածներ, այդ թվում մեծ թվով անչափահասներ, 18000 փախստականներ, մի քանի 100 ավերված եւ թալանված բնակարաններ, տասնյակ կողոպտված կրպակներ, խանութներ, արհեստանոցներ եւ հասարակական նշանակության օբյեկտներ, հրկիզված եւ ջարդված ավտոմեքենաներ եւ այլն։ Չնայած միջազգային հանրությունը դեռևս Սումգայիթի ոչրագործությունը չի ճանաչել որպես ցեղասպանություն, բայց այն դատապարտել են Եվրոխորհրդարանը, ԱՄՆ Սենատը եւ Արգենտինայի խորհրդարանը։ Սումգայիթյան ոչրագործությունից տուժած մեծ թվով քաղաքացիներ իրենց ապաստանը գտան Արցախում եւ չնայած դժվարին եւ սուղ տարիներին նրանց ընդունեցին ջերմությամբ։ Իսկ կենցաղային հարցերը լուծելու համար մինչ այսօր ձեռնարկվում են համապատասխան ջանքեր։ Սումգայիթյան օրերի մասին պատմությունները դեռ թարմ են ականատեսների հիշողություններում։ Աշխարի տարբեր ծայրերում ապաստան գտած Սումգայիթյան փախստականների ճակատագրերը տարբեր կերպ են դասավորվել։ Մի ընտանիքի պատմություն քիչ անց կներկայացնենք նաև ձեր ուշադրությանը։ Փախստականների թեմայով այսօր խոսելու ենք նաև տաղավարում փախստականների հարցերով զբաղվող հասարակական կազմակերպության Արցախի կառավարության հայրենադարձության բաժնի ղեկավարների օգնությամբ այսօր կտեղեկանանք փախստականների խնդիրների, ինչպես նաև պետական աջակցության ծրագրերի մասին այս ամենը առաջիկա ժամերի ընթացքում։ Իսկ հարց մասնագետին բաժնում այսօր աշխատելու է Լուսինե Խաչատրյանը, նա արդեն այստեղ է եւ սիրով կներկայացնի իր այսօրվա զրուցակցին։ Բարև Լուսինե։ Ողջույն Սերժո եւ Արմինե, շնորհակալ խոսքից փոխանցելու համար, բարև բարեկամներ։ Այսօր ողջույն Արցախ նախագծի հարց մասնագետին բաժնում ենք հյուրընկալելու ենք Ստեփանակերտի Քերոլայն Կոքսի անվան վերականգնողական կենտրոնի հոգեբան Արմինե Դանիելյանին։ Նրա հետ խոսելու ենք վերականգնողական կենտրոնում մատուցվող հոգեբանական ծառայությունների մասին, մասնավորապես շատերի համար անծանոթ, բայց ականի մեծ տարածում ունեցող մակական հոգեբանական խնդիրների մասին, ինչպիսիք են աուտիզմը, մակական ուղեղային կաթվածը, շիզոֆրենիան եւ այլն։ Թեմային առնչվող ձեր հարցերը կարող եք ուղղել սկսած հենց այս պահից 94-35-22 հեռախոսահամարով։ Այս պահից սկսած ես սպասում եմ ձեր հեռախոսազանգերին, իսկ տաղավարում կհանդիպենք 2 ժամ անց, մինչ այդ ժամ։ Շնորհակալություն Լուսինե, անպայման կհետևենք։ Մենք նաև տեղեկացնենք, որ տնտեսական ժամ հաղորդաշարի հերթական թողարկումը կներկայացնի գյուղատնտեսության ոլորտի հեռանկարներ, հետաքրքիր բիզնես ծրագրեր եւ մասնագիտական խորհուրդներ։ Ինչպես 88-ի փետրվարը սեպիպես խրվեց նրանց ճակատագրերում, իսկ դժբախտությունները շարունակվեցին նաև այստեղ, Սումգայիթից Մազապուրց եղած ու բնակվեցին Դաշուշենում։ Այս մասին պատմում է Ինա Պետրոսյանը սոցիում ծրագրի շրջանակում։ Դաշուշեն համայնքում ենք, Սումգայիթից փախստական ընտանիքի ենք այցելում։ Ի տարբերություն բախտակիցների, Լիդայի մնացական ամուսինների սեփական տանդուրն են բացում։ 88-ի դաժանորերին Մազապուրց մեծ ընտանիքով մի կերպ հասնում են հայրենիք։ Դեռ խաղաղ օրերին հայրենի գյուղում հիմնաստունը միակ փրկությունն էր։ Ասում է, կանաչ խոտին կրակ վառելով տուն տեղ են կառուցել։ Սակայն պատերազմը երկրորդ դաժան հարվածն է հասցնում։ Զովում է Վալերիկը, ավակ որդին։ Վերմուկ փախալանք եկավ, մենակ պատերնալալ, եկանք տասա պատերը տրած, դետ պիներ ընգած, ոչ մինը ոչ, տան հոգսանում ոչ էլ մի։ Վալերիկ պահունցուն կնան, ես տա եկավ ենք, դե կինանք հալավով չջիտյան, մամա, դե հիշտելի, կուչուր մուք, կեցանքով չջիտյան։ Դե պաշտետ ոնը պրծած, գրիշը պենը ծասկած, ես այն գնու կնալ, ես սելալ են գնու չինած խոխենքի մեջին, շուշվա իրայնանում տոնը ծրոտը, հ
Հնայնանգյուրում պոլուստը ծնոտված ալա։ Կեցալամ ժալվծել, ալ եկալ ընկերալ պեներալ, են պրարաբը թասմա սագործը շատապանելն են պետի յորոնիմ, ես մին նանիմ, լավա թազատոն շինիմ, կյամըն որպես զովածի հերմար էտ տները շինիմ, շինիմը թա ենքան գործ կանդեղ ասմա իրեկ տոնքը շինինք էլ այդ պինը, սամնամա դե խոխանվեր մահանմա Վալերիկ ին աղջիկը սակում տունյու մեջին խոխանվեր մահանմա տները թողում յուրանց, մուկ մնամանք դուզյումը, եկալ մենք Էլեստանը հետը ժալոբ կիրել, որպես պրանտավիկ վտարոյ գրուպը յուրան պալոժնի է, աստուս պահե Շահրամանյան է, բեզոչ էր պերալ լող կթյալ մեջը, ինքը լող շինել, ես տոնն էլ գրեշի պենը լող փոխալա, սպլաշնոյ փոխալա, լի մարդ հերալա, 4 տարի սրան առաջ։ Տիկին Լիդան այդ ծանր օրերից է պատմում, բայց մի բան չի մոռանում ասել, պետությունը միշտ էլ հոգատար աչքով է նայել իր ընտանիքին։ Հետո ակամայից զրույցի թեման փոխվում է, Սումգայիթը նրանց հիշողությունից չի ջնջվի երբեք։ Մեր հանդեպրած վերաբերմունքու տնամացել է մնացալ, տոնել է մնացալ, ապրանքել է մնացալ, զորա մին թերապայտ 4 խոխան եսուս պիրիմ, զորա պղջը ծրալնք, Վալերիկ նկակրազ է մամենտը մենել ալ բակու բալիցում պարկաց, վնը ծարայ ալ բանակումը ոգատվալ ես վնանը չիլի կտրած ալ դեղ ապերացայն նրալ, դուզելավա այդ պեները պոլնստը սկսացալ է, ինքի դի վիրավոր երակացա թա պալատնան թորքերում կտոր է, զորավում պահալ, թա իմ հերի մար խողենքիս ընդղը, ես տը պարկաց իմ խողենքիս կտոր են թորքերը, կեցամ զիրավնցալ, թորքերը կտորվին նանքը եմ մերդեն, վեր մի կնեք անի մտալ դեսի տղնտուան նստոցար, վեջ մինի երջ չկենում, կեցամ կմկեն վը նկացալ խոսումըն, վչասումըն, վչպեն նանում, վեր եկ անգսում գայիթը մուտացալ ավտոբուզան կյամ չապար պենը վագզալ, Աստի վներս, եմ վներս են չխանց այս տեկ ունդյացած, եկալում ստի մուտացալ, դուզ այդ խոխինքի էտ հուսրալ չն, մուտացալ են ամին կնեք, ստի կուպյում տվալ, ասում մետ ինչա պտահալ, մարդը ետատարալ եշ էլ, ոշտեն ես կեցալում Վալերիկին կողկը հարտնըն դղալ է, հարտնը գարկալ դիդոյինն է հետ, եկալ նգալը տալպենը ռխը, մաշինը կուտրատած, մաշինի մեջին լիգը ասվալտա, կուտրատած թողթողրած ածած մաշին, սյո պրծավ, խողխինքս կուտոր Եկա վրտորում թակալչում, լատցինի լավտուս եկալ, մամս կուտորում ընդորը կինամ ես խող ընչտեղ ընտնա, Վալերիկին ժողովը ինչեք տլական։ Սուսրալնի մտալ տոնը կեցալ են հարևան ընտորը թակում, ասում խող ընքի պահ է թորքերին, տորոն թակում ասում դեղ խոխենք թոտղկենա, ես տուսկյամ տահմինչ մանում, թա ոլմազ, կեկյան խչկորած սկոտորը, ինձ ընդունում չի, մրտակը մին որոսանեմ կնել ես, ազյապ հաղջը գերմը, տսնամ, որս ես սկացալավազ դուված եկալ պարավադնիկը տարալավ իրան կողկեն կեղալ, պերալ դեկել ես էլ աստեպով եզը, պերաստեր վերայիկա եկալ տոն։ Հատը դի պախալնք եկալ, խուխենք է պերալ ստեղ, պերալ կեցանք սրազովով չզիզյան, վեշեր մեշեր թողալ ստեղնդըվ ստղան դղան, մինը վարենի է պերալ, մինը ձետ է պերալ, մինը հաց է պերալ,
Даже անցանոտ ժողովուրդ էլ։ Ափսոսում ենք նրա համար, ասում է Տիկին Լիդան, որ ապրել ենք դիմակավոր ազերու կողքին ու վստահել այդ գազաններին։ 30 տարի մենակ բարիք մախրստում ես մանիկյուրցիան գործա։ 30 տարի մեն տոշկում, տոշկան էլ չեմ փոխա։ Լող պատե պղելիս, լող հարգելիս, աղջիկս գարսավետը մը կոմսամոլ պենալա, սեկրետար կոմսամոլ ալալ, պաբրիկը մը ինժիներ գործունեց, լավ, որ մոգ ուզանան կյանք դակմետնեն տուալ չունի մղջկան ասա։ Վիշ մին է, յուրանը ինժիները, դրեկտր ասա, տամ չնք հիսով, բա հայերը պիսին լալ խը, հայերն է մեկնս կերալ, ինչամուն լալ հայերը պիս, հայեր կիզնետ կրվը նրալ, դու եկալ ասիմ տոնուսնի կծրալ, թողալ չոլումը, հայերնը նրալ։ Տարալան Մելիցյան, որ զանգեց ու ասանք Մոսկոտորում են եկեք, այս մարդը պատեր կռվանողն է, դա է կռվարը։ Այս մարդը ստան, ասք խոցանում ու տվալ չենք, եկեք դուս գալիք։ Եկալան հավաքալ տարալ պենը, Մելիցյան։ Տարալան Մելիցյան, ասը քանի գրուպա են, բերալ թակած ջուր ուրած կտրատած։ Մինին կոլոխը ճղած, մինին աշկվերին դուս գալած, մինին հուվագյուդում հինչ։ Ընտանի քալալ, որ մարդին խոց ու կտորալն թողալ ուրանք ուրանք պախալան եկա, թա ինչ ենք թորըքնյանք, թողալան մեյդն են ուրանք դուս եկա, այդ կան տարեն դղապրալան, դի հատը վերջը էլ ամը վղըցի կատուվալ աստված պահեր եկալ բիդի մեր վղը, եթե մուղ ստղ չինի խոխենքը, մեր վղը չինի, մեր շենի չինի կեկյան։ 92 ամյա մնացական պապը ոչինչ խոսել չկամեցավ, միայն մերթն մերթ աչքերից արդյունքներն էին գլորվում։ Սումգայիթը այս մարդկանց կյանքի արյունով գրված էջերն է ամփոփում։ Որքան հեռանում են այդ օրերից, այնքան ցավն ավելի դաժան է դառնում ու ստիպում մտովի վերադառնալ այնտեղ։ Պատ առողջ են արդեն, օրերն անցնում են լավի հույսով ու սպասումով, ինչի են սպասում խոսքերով չասվեց։ Այս օրերի տակուկ արևի հետ բանջարանոցի աշխատանքն է սկսվում, արդեն քանի տարի նոր բուսնող խոտն ու ծաղիկը ինձ կոտորածի օրերն են հիշեցնում, ասում է, գարունն ինձ համար այլևս արյունոտ է։1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը ընկած ժամանակահատվածում Սումգայիթում ադրբեջանական իշխանությունների կողմից պետական մակարդակով կազմակերպվեց քաղաքի հայ ազգաբնակչության եղեռն և զանգվածային տեղահանություն։ Փաստերը ցույց են տալիս, որ ոչրագործությունը ծրագրավորված է եղել նախապես, այդ ընվկայում ջարդարարների մոտ հայերի բնակարանների ցուցակների առկայությունը, ոմանք կարողացան փրկվել գտասիրտ հարևանների և բարեկամների միջոցով, հիմնականում ռուսների, թողնելով տուն ու տեղ ունեցված աշխատանք և հեղինակություն, նրանք ստիպված էին ամեն ինչ սկսել զրոյից։ Այս պահին մեծ սիրով ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին, տաղավարում Արցախի փախստականների հասարակական կազմակերպության ղեկավար Սարո Սարյանն է, բարև ձեզ։ Զրոսցյան։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը և այսօր մեր տաղավարում ենք։ Սկսենք նրանից, որ Սումգայիթյան ջարդերի օրը, չնայած 27-ից մինչև 29-ը, մենք հիմնականում այն նշանավորում ենք և հիշատակի օր է կոչվում փետրվարի 28-ը։ Ինչ է նախատեսվում, ինչպես են սովորաբար արցախցիները և Արցախում բնակված փախստականները այդ օրը նշանավորում։ Ну, разрешите в первую очередь выразить глубокие соболезнования родственникам погибшим армян в Сумгаите в эти дни. Также выразить соболезнования всему армянскому народу, который вынужденно в конце 20 века опять пережили ситуацию, которая сравнима только с геноцидом. Это вот самый главный вопрос, что это все можно приравнять только с геноцидом. Что касается сумгаитцев, они продолжают оставаться в Нагорно-Карабахской республике. Я уверен, нас также будут приветствовать нашу передачу и в России, и в диаспоре, где много сумгаитцев живут, и которые мечтают о том, чтобы вернуться сюда. А завтра в 11 часов мы возложим цветы на братском кладбище, как всегда мы делали каждый год в 11 часов. Եվ ինչպես տեսանք տեսանյութում, եւս մի ընտանիք, որի ճակատագիրը հենց այսպես դասավորվեց Արցախում, նրանք ոչ միայն ապաստան գտան, այլ հենց նրանց որդին պայքարեց էլի Արցախի ազատագրական պայքարում ու ինչպես գիտենք հերոսաբար զոհվեց։ Շատ են նման ընտանիքները, ովքեր իրենց ճակատագիրը կապեցին Արցախի հետ, մնացին այստեղ, հերոսացան այստեղ։ Да, мы всегда об этом говорили. И на примере этой семьи у нас много героев. Беженцев из Азербайджана, но если говорить о примере этой семьи, это был героический Валера Авакян, он был в аскеранском полку, Дашушенское, у них было подразделение, он погиб героически.
Он погиб героически. Так уж получилось, что он своих друзей попросил оставить его одного, и он сопротивлялся до тех пор, пока не попал в руки врага. Когда, благодаря Виталию Баласаняну, будучи командиром, он все-таки сказал, что этого человека нельзя оставлять, они через 5 часов его отбили, вокруг него только было более 60 трупов врага. Но, правда, они успели как бы вот именно в таком исламском фундаменталистическом стиле поиздеваться над телом этого человека. И я был на похоронах, все друзья плакали. Плакали. Ну, не говоря о том, что в каком состоянии мы его похоронили, его лица невозможно было разглядеть, его тело все было перебинтовано. Это один пример. И у нас таких примеров очень много. Искайте, Хосинг Мюсантаник, Неримасин, Неранг, Инчпес, Дасаворовец, Неранский, Анка, Арцахом. У нас, мы, надеюсь, более подробно еще вернемся, у нас по-разному устроились, значит, беженцы Нагорно-Карабахской республики, сперва в Нагорно-Карабахской области, когда мы прибыли, беженцы влились, значит, в Нагорно-Карабахское общество и участвовали. Да, ну, вы знаете, если мы просто, не хочу действительно повторяться, до, значит, 91 года до 100 тысяч вошло сюда. Ну, естественно, сельскохозяйственная область, мы с высшим образованием не поместились многие. Потом началась война, тут до 100 тысяч, потом к войне где-то чуть меньше, во время войны многие уехали. И после войны где-то у нас насчитывалось более 25 тысяч. Сейчас активно продолжают находиться в Нагорно-Карабахской республике, вносить свой вклад. До 18 тысяч беженцев. Есть случаи приезда недавно вот из Испании, бакинские беженцы вот, приехали в Карабах, жили в России, потом в Испании. Это процесс миграции, он есть. Да, но не считая, ну, насчет того, чтобы увеличивается, я не скажу, но вот такой процесс миграции, он есть. Такое сказать, что что-то плохое о Нагорно-Карабахской республике нигде не говорят, поэтому мы еще есть возможность даже приглашать. Ну, не считая тех проблем, с которыми еще мы сталкиваемся пока. То есть, если некоторым удалось получить или обменять квартиры, некоторые социальные квартиры получили. У некоторых была возможность взять в кредит. Некоторые продолжают жить в общежитиях и на квартирах. Это самая большая проблема, которая уже года два назад вопрос ставил лично президент. Գիտենք նաև այն հասարակական կազմակերպության շրջանակներում եք փորձում խնդիրներին որոշակի լուծում տալ, դա լինի սոցիալական, դա պարզապես բարոյական աջակցության, ինչպես ստեղծվեց ձեր կազմակերպությունը և արդյոք այն այսքան տարիների ընթացքում միակն է, որ զբաղվում է փախստականների խնդիրներով, և եթե կարճ գործառույթների մասին ինչպիսի աջակցություն եք դուք ցուցաբերում? Ну, действительно, надо об этом кратко говорить, потому что многие знают уже о том, как все это происходило. Вы знаете, сперва, конечно, это была как бы катастрофа, столько людей, и тогда это была еще советские структуры, мэрия города, когда инициативная группа беженцев начала помогать местным советским органам в распределении беженцев. И это было сделано. Это было сделано очень классически, очень хорошо. Люди беженцев распределили в общежитие, в управление всяких предприятий, на квартиры к родственникам и не к родственникам, вначале на бесплатной основе. Все это было сделано, и в каком-то смысле немножко это нам боком тоже вышло. Я потом об этом еще скажу, когда будем говорить о палаточных городках, что в Карабахе этого не было. В Карабахе очень хорошо приняли беженцев. Но если в каких-то вопросах мы проявили очень мудрость в политическом плане, вначале не было принято статуса, внутреннего статуса беженца. Это было сделано немножко поздно. Այսինքն, ինչ որտեղ իրավական հարցում այդ բանը ճիշտ կողնորոշվելու խնդիր կար, ավելի շատ մտահոգվում ենք, ինչպես միշտ լավ տեղավորել, սոցիալական հարցերը լուծել. Здесь упустили мы очень, очень серьезно, когда Азербайджан этим воспользовался. Палаточные городки, в конце концов, статус международный. Եթե որքանով էր Սումգայիթյան ջարդերը պետական մակարդակի վրա պլանավորված, շատ փաստեր կան, սակայն Սումգայիթի, Բաքվի հայերի համար սա նման ընթացքը սպասված էր. Փաստեր արդեն այսօր կան, սակայն այդ ընթացքում թե Սումգայիթում, թե Բաքվում ինչևերջ չէին հավատում, որ իրենք կողքի հարևաններ ապրելով ադրբեջանցիների հետ կարող է նման հարված ստանալ. Это очень эмоционально. Ինչ էիք դուք զգում այն ժամանակ? Да, это вы знаете, вот сейчас, когда беженцы говорят об этом, это ностальгия по советским временам.
тогда вы знаете, что одна основная часть, большая часть армянской интеллигенции, карабахской интеллигенции, жила в Баку. Все прекрасно знали и про геноцид 15-го года, и про события в Шуши, и все знали. Может быть, для некоторых, ну скажем, ладно, для советских, для многих было это неожиданностью. Но в моей семье ждали. Во многих семьях, которые приехали на Нагорно-Карабахскую республику, вы можете, ждали, знали. Мы знали, потому что с кем мы живем. А из Гушану Мейк? Ну, мои сестры, если бы их отпустили в город, они потерялись бы. И многие армянки. Потому что мы им не разрешали одним выходить никогда. Вы понимаете? А это хандеш там мечта. Да, всегда это было. Всегда это было. То есть вот это вот Сумгаитский, потом Баку, потом Кирилл. Это была апогея армяно-ненавистческой политики Азербайджана с самого его образования. А искапец ներկայացնում են, որ ահա Արցախում ադրբեջանցիներին ճնշում են, սպանում են ու այսպես իրենց ժողովրդին հակադարձել իրենց կողքին ապրող հայերի հանդեպ ճշնամանք առաջացնելու համար, սակայն ինչպես էին դատարացում եւ Мы приехали сюда, я когда я в июле 17 июля приехал в Карабах, уже сумгайские беженцы были здесь. В общежитии сумгайском. А азербайджанцы были здесь. И мне рассказывали, как они были на митингах. В феврале. Мы ходили, искали обмен. Свободно. Они получали талоны. Где получали и мы талоны. Они очень себя хорошо чувствовали здесь. Потом мы видели эти эмиссары из Баку, когда приезжали и стали их настраивать. То есть факт, и мы рассказываем это международным наблюдателям, что когда беженцы из Азербайджана приехали в Карабах, азербайджанское население Нагорно-Карабахской области было здесь. А синхронно ранг хангистапру мейн, ман вочир хайерик, мыт чейнель спасун. Нет, нет, нет. Они, знаете, потому что вопрос присоединения к Армении это было на волне перестройки, на волне такого, это значит, от всего Горбачев вопрос все решит. Я с самым высоким рангом общался, и все говорили, что Горбачев этот вопрос решит, все будет нормально. И где-то азербайджанцы радовались этому, что экономика Армении всегда она была впереди в советское время. Что там масло, там обувь и все такое. Вы знаете, потом уже Азербайджан этих людей, Баку, настроили против армян. Լավ, ասում ենք, որ ադրբեջանցիների հանդեպ միշտ էլ այս զգուշությունը կար, քանի որ միշտ էլ ամեն ինչ կարելի էր սпасել, ինչպես ասում են, փայտը միշտ ձեռքին պետք է վահել Թուրքիի հետ։ Իսկ արդյոք հայերը վստահում են խորհրդային բանակին, էլի այդ նույն գաղափարախոսությունը բոլորիս մոտ էր արմատավորված, հատկապես այն միջին սերնդի մոտ, կարծես նրանց անվտանգության երաշխիքը միշտ խորհրդային բանակն էր, բայց Սումգայից ցույց տվեց, որ խորհրդային բանակն էլ այդ դեպքում շատ-շատ ուշացավ, իսկ ներկա լինելու դեպքում էլ հենց պարզապես այո չմիջամտեց, թողում էին ազգային բնաջնջումը ինքն իր հունով ընթանա, մինչև որ վերջին երրորդ օրվա վերջում արդեն փորձեցին կանխել։ Արդյոք Բաքվում այդ քաղաքներում եւս այդպես էր։ Да. В этом плане для нас был шок. Армяне, вот, например, скажем, интернациональные дворы в Азербайджане, которые были в 60-х годах, после уже по национальному признаку распределили. А сперва, до 60-х годов, были азербайджанцы, армяне, евреи, татары. Армяне всегда были в армии, служили до конца, приходили сержантами. И наше отношение к армии, к советской армии, было самое хорошее. Наше. Армяне как-то свою судьбу в свое время достаточно сильно связывали и с русскими. А события после Карабахского движения, Сумгаити в частности, показали, что солдаты не то что не вмешивались уничтожение армян в Сумгаити, потом в Баку, потом они в последний момент вмешались. Правда, в Кирвабаде с самого начала помогали. А они участвовали также в подавлении Нагорно-Карабахского движения. И они в Шаумянском районе, в Северном Арцахе, они активные боевые действия на стороне азербайджанцев применяли. То есть в истории отношений с Россией, это первый раз, когда русские воевали против армянских крестьян. Для нас это был шок. В этом плане для нас было неожиданностью, что русские, тогда еще советские русские, пойдут против нас.
բայց ինչպես մեր տեսանյութի հերոսներն են պատմում, էլի երբ կային մերձավորներ, հարևաններ, համենայն դեպս ռուսները փորձում էին օգնել հայ ընտանիքներին եւ ապաստան էին տալիս իրենց ընտանիքներում, ասելով, որ մենք նույն ընտանիքի անդամներ ենք եւ մենք ձեզ չենք դա արդեն այդ դեպքում կարող ենք ասել, որ էլի մարդկային մակարդակի վրա այդ օգնությունը կար։ Да, շատ են նման։ Да, конечно, на человеческом уровне и те же азербайджанцы помогали. Помогали, но массовой помощи не получилось. Во-первых, те вандалы, которые захватили тот же Азербайджан, они угрожали и своим, которые могли бы помочь азербайджанам, армянам. То есть эти бы, ну, были случаи, например, мою тетю спасли. И тогда, когда уже армяне в январе на пароме тоже могли выехать, и то не доехать до Красноводска, мою тетю они через аэропорт вывезли. То есть были, да, были такие. Были такие люди, но почему-то, к большому сожалению, мы все, потому что мы выросли вместе с ними в одних дворах и так далее, молодежь которых участвовала в избиении своих соседей, массового не было. Что касается русских, это неисследованная до конца тема, которую надо исследовать. Очень многие русские пострадали также вот в погромах в Сумгаите, в Баку, в Кирвабаде и в Мингичауре. Очень много русских семей, в том числе военных семей, пострадали, были убиты, изнасилованы и так далее, там, которые мало в нашей дипломатии изучены. Надо в этом плане больше работать. Հուսենք այսօրվա Ադրբեջանի մասին, իր քաղաքականության մի մասն է դարձրել այսօր Ադրբեջանը, նախկին վրանային քաղաքներ կառուցելը եւ անթատ եղածյուրերի ուշադրությունն է հրավիրում, այսպիսով խեղաթյուրելով եւ Շահարկման առարկա են դարձրել եւ միջազգային կառույցներից գումարներ են ստանում, ինչ կարգավիճակ ունեն մեր փախստականները։ Եվ արդյոք մենք էլ հնարավորություն ունենք նկատի ունենալ մեր փախստականները ստանալ միջազգային կարգավիճակ եւ օգտվեն գոնե այն ծրագրերից, որոնք առաջ են քաշվում։ По всем параметрам, которые пережили армянское население в Азербайджане, которые, значит, убивали, которых по национальному признаку, как армян. И каким образом их мы вывели, 500 000 армян из Азербайджана, они подпадают под все конвенции международные по геноциду. Подпадают. Но, к сожалению, вот эта политика двойных стандартов, уже отношения с международным сообществом, так называемой гуманитарной организацией, почему-то они вот в этом плане двойные стандарты у них. Может быть, немножко практика. Вот то, что Азербайджан сделал шоу с этими палаточными городками. Вот, дома армян в Баку достаточно были для их беженцев. Их не миллион, как они представляют. Намного-намного меньше. Намного-намного меньше. Они бы уместились в 300-тысячном армянском квартире, которую мы оставили им там. Но так уж получилось, что у них были в этом плане тоже успехи. Они получили международный статус беженцев. И ну, в свое время мы озвучивали свыше 70 миллионов долларов, сейчас, наверное, больше. Они получили помощь. Также вот от этих мусульманских стран, Япония, да, в свое время Россия, им достаточно в этом плане беженцам помогала и продуктами помогала. И поэтому этих палаточных городков у них действительно не существует. Но социальные проблемы достаточно. Там в общежитиях живут в очень плохих условиях. В Баку, близ Баку есть. Но что касается палаток, у них уже этого нет. В этом плане они получили вот так называемый международный статус беженца. Мы последние годы, когда возобновили нашу деятельность более активно, по приезду Терри Дэвиса, на этой волне мы решили опять организоваться. Потому что после войны мы только так, инициативная группа существовала и все. Мы подумали, что мы действительно можем как-то нашу проблему представить международному сообществу. Но пытались. Были у нас, на сегодняшний день вы знаете, что те международные наблюдатели, которые приезжают в Карабах, мы стараемся с ними тоже встречаться. При этом через правительство, через Министерство иностранных дел, в этом плане мы очень тесно сотрудничаем с Министерством иностранных дел, когда мы просто просим, чтобы если международные какие-то наблюдатели по разным вопросам, в частности, вот последние, значит, наши связанные с Конституцией, выбранной программы Конституции, мы имели возможность встретиться с чехами, с российскими наблюдателями мы встретились, и ряд другим, которым тоже по ходу дела мы свои проблемы. Они тоже, им тоже интересно. Но конкретного факта у нас пока нет, пока со стороны международных гуманитарных организаций нас не признали. Да. А мы при этом не ждем, конечно, признания в плане пищи или еще чего-то. Да? Хотя в образовательной сфере
поменять профессию, может быть, помочь. Есть такие моменты, которые пользуются беженцы в Грузии, другие в Абхазии. Там немножко международное сообщество больше работает. Мы это по многим причинам... Но в чем кауэцэ мичас гайн карусныри ковмис дэрчан ачвэнк, иск инчпэс эн арцахи анрапэтсюн, инчпэс э карикнэрэ хокал, ев урканувэ хокал? Ну, последние два года активизация со стороны правительства была. В плане, вот у нас есть сейчас офис в Степанакерте, люди приходят к нам. У нас в течение работы офиса почти 197 и более мы приняли заявлений на улучшение условий жизни в плане ремонта, в плане получения или расширения квартиры. Эта программа в правительстве, она была и есть. Пару беженцам в прошлом году дали квартиры. Намечается в этом году тоже, я сейчас не хочу озвучивать сколько, но по-моему это мало, но я бы призвал бы, конечно, наше правительство больше внимания уделить проблемам беженцев, которые до сих пор на квартирах живут. Почти 87 семей подали заявление, 60 мы представили, 30 чуть больше дали за квартплату. Финанс. Наше правительство. Это очень хорошо. Также программа беспроцентной суды, она возобновила свою деятельность. Она после указа она остановилась по причине переговоров с банками. Сейчас возобновила. Но это касается молодым семьям, которые имеют заработную плату. Я думаю, в этом вопросе надо больше уделить внимание, потому что сейчас вот в связи с событиями Сумгайта очень трудно уговорить семью какую-нибудь. Чтобы она пришла и представила свои проблемы. Потому что они ставят перед нами свои социальные проблемы. Я думаю, завтра будет трудно собрать их на какое-нибудь мероприятие. Я думаю, надо кардинально этот вопрос решить. Обеспечить жильем. Сейчас уже в некоторых республиках постсоветского периода строительство жилья превышает строительство советского периода. Մենք այսօր էլի առիթ ունենանք մեր ծրագրի երկրորդ հատվածում խոսել նաև փախստականների պետական աջակցության մասին, այն ծրագրերի մասին, որոնցից կարող են օգտվել, հիշեցնենք, որ ժամը 18:00-ի օր լրատվականի թողարկումից անմիջապես հետո Սաթինե Մինասյանի հետ տաղավարում զրուցվելու է, հենց զրուցելու են պետական աջակցության ծրագրերի մասին, եւ վերջում խոսենք նաև այն մասին, որ այսօր փախստականների հիմնախնդիրը դարձել է կարծես գլոբալ, քանի որ փախստականներ այսօր ոչ միայն հենց այս թեժկետերում են, այսօր ամբողջ աշխարհն է այս հիմնախնդրով, եւ ամեն մի պետություն արդեն որոշում է ինչպես իր ուրույն ծրագրերը մշակի, որպեսզի փախստականները թե ինտեգրվեն տվյալ հասարակությանը, միաժամանակ շատ-շատ այլ տհաճ երևույթներ, որոնք պետք է կանխվեն փախստականների ներթափանցման միջոցով։ Ուզում եմ խոսենք կարճ նաեւ ինտեգրման մասին, ինչպես եք դուք ինտեգրվել մեր հասարակությանը եւ արդյոք արդեն ձեզ արցախցի եք համարում։ Значит, ни в коем случае, конечно, нас нельзя сравнивать с беженцами, которые в Европу сейчас заполонили. У нас совсем другая ситуация. Конечно, если мы будем социально даже проблемы сравнивать, у нас даже где-то мы лучше себя чувствуем. Потому что здесь нас приняли не как беженцев чужой расы, а как родных. В этом плане и у нас много больше прав, чем у них. Там еще у них проблемы впереди. А у нас будет проблема интеграции в наше общество. Мы хахтагарелен, кажется, за дежурим процессом мы хахтагарелен. А если парзапес интегрман каре ворхан тилка. Практически на эмоциональном уровне наша молодежь, она ни с чем не отличает себя от местных. То же самое касается нас. Что касается того, что мы продолжаем нашу деятельность, это в плане того, что у нас еще остались проблемы с международным сообществом в плане признания Нагорно-Карабахской республики. А мы в этом плане играем одну из основных ролей. Что касается Азербайджана, в отношении с ними у нас есть проблемы оставленного имущества, компенсации морального ущерба и другого. Мы не можем сейчас полностью интегрироваться, хотя наши дети требуют от нас этого. Բայց կարևոր գործընթացներ կան, որոնք դեռ պետք է շարունակել եւ պետք է դեռ հասնել նպատակին։ Ну, совместно с государством вместе. Вот у нас сейчас вот второй год мы сотрудничаем. У нас есть кое-какие успехи, но я хочу, чтобы их было больше. Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ տաղավարում էր Արցախի փախստականների հասարակական կազմակերպության ղեկավար Սարո Սարյանը։ Դե ինչ, բարեկամներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերը շարունակվում է, այս պահին այն շարունակում է Երիտքոմ էջը, մենք հրաժեշտ կտանք, կհանդիպենք արդեն չորեքշաբթի։ Ցտեսություն։
Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության աջակցությամբ պարբերաբար կազմակերպվող դասընթացները արդեն ավանդույթ են դարձել և կարևոր նշանակություն ունեն երիտասարդների համար։ Դասընթացները երիտասարդների հետ հիմնականում անց են կացնում Երևանի ժամանած մասնագետները, իսկ երիտասարդները այստեղ կան Արցախի տարբեր շրջաններից ու գյուղերից։ Նրանց բոլորին միավորելու այստեղ է բերել ինչ-որ նոր բան սովորելու, իմանալու, ինչպես նաև եղած գիտելիքները ավելի ճիշտ և հմտորեն ուղղորդելու և կառավարելու ցանկությունը։ Առաջին մեր այցը նոյեմբերի ամսին ավելի առաջնորդության մի քիչ տենց տեսական չասեմ, բայց թեման ընդհանուր էր. առաջնորդություն, մոտիվացիա, ժամանակի կառավարում և այլն։ Բայց հենց նոյեմբերի ամսի սկզբին մենք որոշեցինք, որ առաջադրանքը և խնդիրը մասնակիցների առջև դնենք այնպիսին, որ կարողանան ինչ-որ մի գործնական կոնկրետ պրոդուկտ ստանան վերջում և խմբերի բաժանվեցին, ըստ իրենց ցանկության, նախասիրությունների և այլն, խմբերի բաժանվեցին և ստեղծեցին գաղափար, որը կարողացան զարգացնել, պրոյեկտ ներկայացնելու և այդ պրոյեկտը իրականություն դարձնելու նպատակով։ Առաջադրանքներ նաև, որպեսզի այդ պրոյեկտները լինեն բխող համայնքի կարիքներից, որպեսզի գործնական լինի, իրագործելի լինի, կարողանան հասարակությանը օգտակար լինեն տարբեր թեմաների, տարբեր ոլորտների շրջանակներում։ Երկրորդ հանդիպումը դեկտեմբերի վերջին էր, որը ռազմավարության պլանավորումն էր, ավելի հստակ կոնկրետ իրենց ծրագիրը մշակել ռազմավարության կանոնների շրջանակներում։ Մշակեցին տեսլական, առաքելություն, նպատակներ, խնդիրներ, ենթանպատակներ և այլն, թե և action plan-ը ասած, այսինքն գործողությունների պլանավորումը քայլ առ քայլ ինչ պետք է անեն։ Այս մեր երրորդ հանդիպումը պրոյեկտների կառավարումն էր, այսինքն ինչպես պրոյեկտը ներկայացնեն, որպեսզի ինքը հավանության արժանանա, կամ գոնե հավանականությունը մեծ լինի, որ հավանության արժանանա։ Հիմնականում մենք խոսեցինք պրոյեկտների այս մեր հանդիպման ժամանակ պլանավորման մասին, խոսեցինք շուրջա ռիսկերի կառավարում, նաև շահագրգիր կողմերի դերակատարների պլանավորում, գնահատում և այլն, կարիքների գնահատում։ Այսինքն այդ անցած ապրիլից մինչև նոյեմբեր սենց մենք փորձում էինք ավելի լավ մշակել, ինքը լինի և տեղին, թե Արցախի, թե Ստեփանակերտի, թե հասարակության համար, այսինքն ծրագրեր ոչ թե հենց այդ վիրտուալ օդում լինեն, այլ լինեն կարիքներից բխող և բացի այդ նաև լինի տեղին և օգտակար մասնակիցների համար, երիտասարդության համար։ Դասընթացների ընթացքում դասընթացավարը երիտասարդներին տալիս է առաջադրանքը, իսկ նրանք լուծման ձևերն են առաջարկում։ Բացի նրանից, որ այս դասընթացներին մասնակցող երիտասարդները հմտություններ են սովորում, նրանք այստեղ նաև իրենց երազանքներին են կյանք տալիս։ Առաջին օրը խմբակային խաղեր էին, խաղերի միջոցով արտակը չգիտեմ ոնց է արել, որ ստացվել է, մենք մեր երազանքները սկսել ենք արտահայտել։ Կարող այդ երազանքը ամեն մեկի մեջ է, կա երազանք, որ երազում է ինչ-որ մի բան, իսկ իմ երազանքը այդ սպա կենտրոնն է։ Կարծում եմ մեր քաղաքում չկա տենց կանանց համար զուտ սպա, չգիտեմ, մերսում կամ հոգեբանական ինչ-որ կենտրոն։ Այդ սպա կենտրոնը ուզում եմ, որ լինի ոչ միայն վարսահարդարը ուղղակի կատարի իր աշխատանքը ու փող վաստակի։ Նման գեղեցկության սրահներ մեր քաղաքում շատ-շատ են, կարելի է ավելի բարձր մակարդակի ստեղծել, զգացի, որ ինքը շատ նոր միտք է և հետաքրքրված են այդ թեմայով, իսկ արտակի միջոցով, որ ինքը օգնում է մեզ, թե ոնց կարելի է սկսել բիզնեսը, որպես ինքը շահավետ լինի։ Մասնակիցներից Արթուր Գրիգորյանը, օրինակ, իր խմբի հետ աշխատում է համայնքներում տուրիզմի զարգացման նախագծի վրա։ Մեր ծրագիրը, ուրեմն, ագրոտուրիզմի և էկոտուրիզմի զարգացումը Արցախի համայնքներում, մասնավորապես համանամերձ համայնքներում և այն համայնքներում, որ այդ պոտենցիալը շատ մեծ է։ Մենք կոնկրետ օրինակը Մարտակերտի շրջանի Հաթեր գյուղի օրինակով ենք վերում, որովհետև դեռ կա հսկայական պոտենցիալ էկոտուրիզմի և ագրոտուրիզմի զարգացման մասով, և Հաթերքի օրինակով Արցախի այլ համայնքներ, որտեղ կա այդ պոտենցիալը, զարգացնենք և տեղում կրեատիվ մտածելակերպ ունեցող զարգացած երիտասարդների ներգրավման միջոցով
հասնել համայնքների զարգացման եւ տնտեսական աշխուժացման։ Էկոտուրիզմի եւ ագրոտուրիզմի զարգացումը երկու նպատակ է հետապնդում. առաջինը տնտեսական զարգացում եւ աշխուժացում համայնքներում եւ երկրորդ Արցախի ճանաչելիության բարձրացում, որ բնականաբար այցելուն զբոսաշրջի կետե գո մնաց Արցախից կունենան Արցախի ճանաչման ուղղված եւս մեկ փոքրիկ քայլ։ Առաջ դասընթացների կարևորությունը կանում է նրանում, որ խումբը, որ պատահաբար էր այսպես ասած հավաքվել, արդյունքում դարձավ թիմ եւ ունեցանք ընդհանուր մեկ նպատակ եւ թիմը փորձում է այդ ուղությամբ շարժվել, որ կարողանանք ծրագիրը կյանքի կոչել, որը բավականին դժվար է լինելու, բայց այնուամենայնիվ հնարավորությունը կա։ Դասընթացի միջոցով կարողացանք հիմով հասկանալ մեր հնարավորությունները, մեր խնդիրները, թե ինչ է պետք, որ քալից հետո ինչ պետք է արվի, որպեսզի կարողանանք հասնենք ծրագրի վերջնական իրագործմանը, եւ դեղ շատ կարեւոր է լինելու նաեւ պետական աջակցությունը, քանի որ համայնքներում զարգացման համար շատ կարիք կա պետական աջակցության եւ արտոնյալ վարկերի տեսքով եւ բարձրորակ խորհրդատվության տեսքով, եւ այս դասընթացները այդ խորհրդատվության բաժիններից մեկն էին։ Եվ կարևոր է նաև նրանով, որ ընդհանուր կարողացանք այլ խելացի երիտասարդներ եւս ներգրավել, որ կապ չունի, միացինք անենք այդ ծրագիրը, թե չէ, ամեն մեկ իր համայնքներում, համայնքում անելով էլ կյանքի կոչելով այդ ծրագիրը, ունենանք այն իրագործված նպատակը, որը մենք հետապնդել ենք ի սկզբանե։ Իզա Նազարյանը շատ կարևոր է համարում մասնագիտական կողմնորոշման խնդիրը։ Դասընթացավարը ինքը առաջի դասընթացի ժամանակ առաջարկեց մեզ լուծել համայնքի խնդիր, ավելի շատ սոցիալական, քան բիզնես գաղափար առաջարկել, որ խնդիրներ կլուծի ինչ-որ պրոյեկտ։ Մտածեցինք, բաժանվեցինք խմբերի, մեր խումբը որոշեց զբաղվի մասնագիտական կողմնորոշմամբ։ Փորձում ենք ստեղծել մի կենտրոն, որը կզբաղվի ոչ միայն երեխաների, այլ նաև մեծահասակների, չեմ ուզում ասել, մեծահասակների եւ հասուն մարդկանց մասնագիտական կողմնորոշմամբ, որովհետեւ միգուցե մի քիչ էլ փոխել մտածելակերպ, որ ոչ մի տարիքում սխալ չի փոխել մասնագիտությունը։ Մեր պրոյեկտը ուզում էր աշխատել սկզում երեխաների հետ, որոնք որ դպրոցում են։ Այսինքն, երբ որ գալիս է 9-րդ կամ 10-րդ դասան, երբ որ պետք է կողմնորոշվել, երեխան առաջին հերթին հիմնականում մեծամասնությունը, եթե չեն ունենում փոքր խմբակներից հետաքրքրություններ, դիմում է ծնողի խորհրդին։ Ծնողը խորհուրդ է տալիս այն, ինչ որ ինքը մտածում է այդ պահին իր երեխայի համար արժանի մասնագիտությունը կամ միգուցե ակտուալ է այդ պահին, բայց հարցը այն է, որ ինչքանով ծնողի տեսածով է ակտուալ, ինչքանով իր երեխայի հմտությունը գիտելիքը բավարարում է այդ ակտուալության։ Այսօր մենք գիտենք, որ ակտուալ է դառնալ ծրագրավորող, բայց եթե ձեր երեխան ինքը ավելի շատ հումանիտար հմտություն ու գիտելիք ունի, սխալ է իրան ուղարկել ավելի շատ դեպի մաթեմատիկա կամ ինչ-որ բնագիտական առարկաներ, հետո դառնալ ծրագրավորող ու չկարողանալ այդ կոդերը գրել։ Իզա Նազարյանը շատ կարևոր է համարում մասնագիտական կողմնորոշման խնդիրը։ Ստացած գիտելիքները դասընթացների մասնակիցներին օգտակար կլինեն ամենուր։ Արտակ Ալոյանը ավելի քան համոզված է։ Սովորած իրենք կարող են ամենտեղ գիրառել, որով այդ հենց այնպես չեմ ասում ամենտեղ, որտեղ նույն այդ վերջին այս մեր հունվարի թեման պրոյեկտների կառավարումը ինքը գիրառելի է եւ օգտակար է բոլոր ոլորտներում, բառացիորեն բոլոր ոլորտներում, որ ցանկացած ինչ որ մի գործ ինքը պրոյեկտ են առնում, որ ունի սկիզբ, ունի ավարտ, ունի ընթացիկ պլանավորում, իրագործում, ապահովում եւ այլն։ Իրենք կարող են գիրառել իրենց մասնագիտական աճում, իրենք կարող են գիրառել իրենց ապագա գործում, զբաղվածության մեջ, կարիերայի զարգացման, միջանձնային շփման, զարգացման եւ այլնի անձնային զարգացման, չգիտեմ, արտերկրում սովորելու, ինչպես նաեւ վերադառնալու, գիրառելու այստեղ։ Դասընթացավար Արտակ Ալոյանը խոստովանում է, զարմացած ու հիացած է արցախցի երիտասարդների ունեցած տաղանդով եւ երևակայությամբ։ Հիացած եմ ուղղակի արցախի երիտասարդությունով այն առումով, որ թե իրենց պատրաստվածությունը, թե հասուն լինելը, թե անձնական իրենց որակավորումները եւ այլն։ Իսկ հետաքրքրությունը կարող եմ ասել մեծ է, նախ նույն մասնակիցները, որոնք առաջին, երկրորդ եւ երրորդ անգամ եկան, գրեթե նույն է, 90%-ը, 85-90%-ը նույն մարդիկ են եկել։ Այսինքն, այդ շարունակականությունը, հետևողականությունը կարողացել ենք մենք պահել։ Հետաքրքրված այն առումով, որ իրենց մոտիվացիան այնքան բարձր էր, որ 2.5 օրվա ընթացքում իրենք քրտնաջան աշխատանք են արել, ջանք են գործադրել, որպեսզի այդ ծրագիրը կարողանան վերջնական ներկայացնել։ Սա արդեն երրորդ նման դասընթացն է, բայց վերջինը չէ, գոհեն թե մասնակիցները եւ թե դասընթացավարները, ուստի դրանք շարունակական են լինելու։